Լավ, քո անունը ի՞նչ է։ Լևոն։ Իսկ ազգանունը։ Զրոյան Լևոն։ Այդ ապրես, քանի տարեկան ես։ 7։ Լսի Լևոն, դու ես դասերին վաղուց ես գալիս, հա՞։ Ինչ։ Հա։ Իսկ ի՞նչ ես սովորել այստեղ։ Կարաս ասես, իմ անունը Լևոն է։ My name is… My name is Levon. Hello, Levon. Իսկ կարող ես թվել, 1, 2, 3, 4… Հաշվի մի հանում։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10…